Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտեր TV-ի հյուրը լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարոյանը, բարև ձեզ։ Պարոն Մարոյան, կառավարության անդամներից գալի մասը հեռացված է Վահե Ղազարյան, Սասուն Խաչատրյան, որը քնչակ հակակոռուպցիոն կոմիտեն է ղեկավարում, այսպես ֆորմալ կառավարության մաս չի, բայց դատաիրավական համակարգի մաս է կազմում, ինչպես նաև նույնը կարելի ասել Արգիշտի Քյարամյանի, Ռուստամ Բադասյանի, Գնել Սանոսյանի մասին, Վահե Ղազարյանի ՆԳՆ նախարար, ինչպես եք մեկնաբանում այս պաշտոնակությունները։ Նայեք, գաղտնիք չէ, որ Հայաստանում որևէ մեկնարկած բարեփոխում, այն որ շատ է խոսվել ռեֆորմները, իր նպատակին չի հասել, եւ բոլոր մեկնարկած ծրագրերը, բարեփոխումները, որ 6 տարի է Հայաստանում քննարկվում են, դրանք բոլորը ձախողված են։ Իշխանության բոլոր նախաձեռնությունները, արտաքին քաղաքական, բոլորը ձախողված են։ Իշխանության բոլոր նախաձեռնությունները նախկինների դեմ պայքարի համատեքստում դրանք նույնպես բոլորը ձախողված են։ Եվ հետևաբար այդ կորսված ռեյտինգի փնտրտուքի շրջանակներում իշխանությունը գնում է հետևյալ քայլին, որ ինքը փորձում է իր ռեյտինգը վերականգնել իր անդամներին զոհաբերելով եւ դրանով արդարացնելով բարեփոխումների տոտալ ձախողումը։ Այսինքն սա արդարացնում են բարեփոխումները։ Դե փորձ է, հիմա փորձվելու է արդարացնել, որ վարչապետը բացարձակապես մեղավոր չէ, ինչու՞ է, որ միշտ այդ բանը կա, չէ՞, ռուսական ցայր խարոշի բայարի պլախի է։ Այսինքն միշտ այդ ժողովրդի արչև բանա, չէ՞, այ որ ինքը իմանա, որ սենց ա եղել, նա թույլ չի տա, բայց չգիտի, թե ինչի չգիտի, թե ոնց պետք է լինի, որ իմանա, դա թողնենք այլ քննարկման։ Հիմա փորձ է արվում այս մարդկանց զոհաբերելով, այս պաշտոնատար անձանց ռեյտինգը հետ հավաքել։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ վաղը մյուս օրը կլինեն նոր նշանակումները, պետք է ժողովուրդը իմանա, որ այդ նոր նշանակված մարդիկ նույնպես չեն հաջողելու որևէ բարեփոխումների մեջ եւ չեն կարողանալու բարեփոխումները հասնել իրենց ավարտին, եւ նրանք նույնպես կերածվեն բարեփոխումները չիրականացնելու օրակարգով։ Դա կլինի ուղղակի 26 թվականի ընտրությունների նախաշեմին, կամ կարող է նոր մարդկանցով փորձեն ընտրությունները մասնակցեն 26 թվականին, բայց մեկը այն ինչ որ խոսք է տրվել, դրանք չեն արվելու։ Այսինքն խնդիրը վարչապետի մեջ է, ձեր ընկալում։ Այո, խնդիրը քաղաքական, նայեք, քաղաքական իմաստով չի կարող այնպես լինել, որ վարչապետը, որ վարչապետը ասի օրինակ, որ ասի խնդիր դնի, եւ այդ խնդիրը չկատարեն, չէ՞։ Ինչպես է կարծում։ Վարչապետն ի՞նչ է ուզում ասի, ուզում ասի, ես խնդիրը դրել եմ, իրանք չեն կատարել, խնդիրն իրանց մեջ է, չէ՞։ Բայց չէ, խնդիրը խնդիրը դնողի մեջ է նաեւ։ Ես չեմ ասում նրանք ամբողջությամբ մեղավոր չեն, բայց խնդիրը ձևակերպողի մեջ է նաև։ Ինչ խնդիր է ձևակերպում խնդիրը ձևակերպողը, որ այդ պաշտոնատար անձին չեն կարողանում խնդիրը կյանքի կոչել։ Դուք տեսաք կառավարության նիստի ժամանակ, վարչապետն ասաց, որ ինքը հարցել է ճանապարհին, այս ճանապարհը մինչև Գյումրի վերանորոգված է, իդեալական է, եւ ասում են այո, եւ ինքը ու եթեր է մտնում եւ ասում է ժողովուրդ ջան, մենք այս ճանապարհով գնում ենք, ճանապարհը մինչեւ է դառնում։ Մեկ է տեսնում, որ մարդիկ կարձականքում են, որ դա սուտ է։ Լկտի սուտ է։ Հա, պարզվում է, որ ինչ որ ում որ հարցերա, չգիտեմ ում է հարցը։ Գնել Սանոսյան են հավանել։ Այդ մարդը իրան խափելա կամ այդ մարդն էլ չի իմացել։ Ես հակված եմ ասելու, որ այդ մարդը, որը իրան ասելա, այդ մարդն էլ չի իմացել։ Այդ մարդուն էլ ինչ որ մի մարդ է սխալվել։ Բայց այստեղ ուրիշ բան կա։ Փաշինյանը այնպեսի միջավայր է ստեղծել իր շուրջ բոլորը, որ իրեն չեն ուզում վատտուրեր ասել։ Հետեւաբար խնդիրն իր մեջ է։ Նայեք, երբ որ չեն ուզում իրան վատտուր ասել, որ այս ճանապարհը, պարոն վարչապետ, չի վերակառուցվում ինչև, եւ այն կիսատ է մնացել, չէ՞։ Բայց դրա փոխարեն իրան ինչ են ասում, ասում են, ասում են, ինչև Գյումրի, այսպես ասում են, այո, պարոն վարչապետ, ինչև Գյումրի, այսպես է։ Արտադրության ոլորտի բարեփոխումները դուք կարել եք, այո, պարոն վարչապետ, արտադրության բարեփոխումները ամբողջությամբ ընթացքի մեջ են, նույն արտաքին քաղաքական նագավառում։ Օրինակ երկաթգիծը կբացվի, որպեսզի չասեն չի բացի եւ չի լինելու նման բան, դա ֆանտազիա է բնակավայրը, ասում են քննարկումներ կան այդ հարցով։ Այսինքն փորձում են թվեր եւ արդյունքներ ցույց տալ, որոնք այդքան էլ թվեր եւ արդյունքներ չեն։ Որպեսզի վարչապետը չբանկանա, պարոն Նիկոլ Փաշինյանը ձեորել է այնպիսի միջավայր, որ իր շուրջի շրջապատի մարդիկ իրեն վատ լուրեր չասեն։ Դե որ վատ լուրեր չես ուզում լսես, դու ունենում ես այն ինչ որ դու ունես։ Այսինքն այն ինչ որ դու ստեղծել ես եւ ինչ որ դու հիմա քանդում ես իբր թե դա կերծա, դա չի լինելու, որովհետեւ այդ միջավայրը դու չես փոխում, որովհետեւ դու չես կարող փոխել այդ միջավայրը, որովհետեւ դու արդեն այդպեսին ես դարձել այս 6 տարիների ընթացքում։ Հիմա նայեք, նախկինների թալանի այս տեքստերով եղել է հեղափոխություն, ճիշտ է։ 6 տարի անց
ինքը անձամբ ինքը վարչապետը նստում արձանագրում է որ ոչ մի բան տեղի չի ունենում սաղ սուտ է սաղ խափելեն սաղ չկա այսինքն ինքը չի արել հեղափոխությունը հայաստանի ինքնիշխանության տարածքային ամբողջականության իրական հայաստանը արար լեռան հակադրության չգիտեմ այս խոսույթները դա նոր են թա այս թարմ բանից են օրակարգից են հեղափոխությունը եղել է ասում եմ թալանի կոռուպցիա օրակարգով հիմա վարչապետն արձանագրել է հետեւյալը որ ոչ միայն այն ինչ որ խոսքա տվել չի արել, այլ ավելի իր թիմից էլ մարդիկ դարձել են թալանչիներ։ Հիմա այդտեղ էլ ուրիշ խնդրեմա առաջանում, այսինքն քիչ չեն եղած թալանը չի հետ բերել։ Հիմա այլ նոր մարդիկ է ինքը ստեղծել, որոնք թալանչիներ են դառնում։ Բայց դրան ինչ է անելու։ Այդ դրա արձագանքը ո՞նց է լինելու։ Որովհետև եթե մտնենք օրինակ հետաքննող լրագրողների կայքը, չէ, թե ինչ հրապարակումներ են այդտեղ տեղի ունենում, մենք տեսնում ենք որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ կարող են նորմալ կոչվել թալանչիներ եւ նրանց վերաբերանը որևէ բան տեղի չի ունեցել։ Ոչ մեկին։ Ինչու վարչապետը իր անմիջական շրջապատի նկատմամբ massin որոշումներ չի կայացնում, նկատի ունեմ խիստ նեղ քպականների, այսպես, այլ նշանակովի, այսպես եկող գնացող անձանց է հերացնում։ Դե օրը կգա, որովհետեւ խիստ նեղ քպականին զոհաբերելը մի քիչ ավելի բանա այդ կարեցինգը շատ ընկած լինի որ դա անեն, օրը կգա կլինեն նմանատիպ դեպքեր։ Կլինեն կալանավորումներ, կլինեն ձերբակալություն։ Ավինյանը դրանց մեջ կլինի, ի՞նչ եք մտածում։ Ես բացող չեմ ես։ Չէ, դե խոսում եք որ ոչ թալանչիներ իր, ես չեմ մեղադրում բան Ավինյանին, ով ասես կարող լինել։ Ով ասես, ամենաշորժանարվում ամենամտերիմ մարդկանցից բռնած կարող են լինել։ Ամենամտերիմ ամենամտերիմ դե անիֆի պատմություն օրինակ մինչև վերջ չբացահայտվեց հանրության համար ինչու են այդքան աստղաբաշխական փողեր տվել այս կամ այն պաշտոնալը անիֆի պատմությունը շատ լուրջ պատմություն է եւ զուտ է հարցին պատասխանել ես տեսա խորհրդանական հարց ու պատասխան ժամանակ տրվեց այդ հարցը որ այո կա քրեական գործ այսինքն այդ հարցին պատասխանել զուտ է այդպես որ այո կա քրեական գործ դա ես սկսեցի հիշել Շարմազանովին որը պնդում էր որ այո կա կոռուպցիա այո կան խնդիրներ ով է դա հերքում մենք չենք դա հերքում բայց մենք դա դեմ պայքարում ենք այսինքն ինչով է տարբերվում այսօրվա իշխանության տեքստերը այն իշխանության տեքստերից որի դեմ արել են հեղափոխություն ինչու ես այս հարցը կտամ նաև քաղաքականին երկան ըստեք այնեն կարող է իմանան Ավինյանին կալանավորելու են թե չէ թե չէ բայց նաև ուրիշ հարց կա դա Երևանի ավականո ընտրությունների ԿՊ-ի նախընտրական դրամահավաքի պատմությունն էր վարչապետը ասաց եղել է քննություն բայց քրեական օրենսգրքին չի առնչվում այո խնդիր կա այսինքն վարչապետը ինչ որ իմաստով նաև չորոշեց այդ պատմության ճակատագիրը եւ ինչքանով էր դա պարզաբանված, որովհետեւ ըստ էության կառավարող ուժը մեղադրվում է կոռուպցիայի մեջ, հա, դրամահավաքը։ Ոնց որոշի, թե միլիոնավոր դրամներ եկել են մտել իր ղեկավարած հուսակցության բան, բյուջե եւ ծախսվել են նախընտրական նպատակներով եւ հիմա ինչ անի։ Իրանք իրանց բռնեն դատեն, ո՞նց դատեն։ Հիմա նաեւ կա նաեւ այդ միֆը, չէ՞, որ դատա իրավական բլոկը, դա անկախ բլոկ է։ Ինքնավար մարմինների պաշտոնատար անձինք, որոնք ընտրվում են։ Ասենք Սասուն Խաչատրյանը նման տեքստը լսել եք, չէ՞, ինքնավար մարմինների։ Հա հիմա ոնց է լինում, որ երկրի ղեկավարը, վարչապետը բանա անում, խնդրում է, որ ինչ-որ մարդիկ հրաժարական տան, իրանք հրաժարական են տալիս։ Ինքնավար մարմինների։ Կարեն Անդրեսյան օրինակ։ Ես չգիտեմ Կարեն Անդրեսյանի խնդրելա թե չէ, ես գիշերվա տվյալներն եմ ասում։ Կարեն Անդրեսյանը ֆարո։ Համացումը դեր չկան ծերնոց։ Ճանապարհին գալիս է նոր իմացա, բայց ես ոնց ասեմ, չգիտեմ Կարեն Անդրեսյանը ընդհանուր ֆոնի վրա է որոշել հրաժարական տա թե ինչնա, բայց նաև մենք տեսնում ենք, որ կա շատ մեծ դժգոհություն ապօրինի գույքով իրականացվող դատավարությունների նկատմամբ, որ որտեղ վարչապետին պետք են վճիռներ թալանը յետբելու վերաբերան որոշումներ, չէ՞։ Հիմա խոսակցություն գնաց, որ վախենում են որոշումներ կայացնեն։ Վարչապետ ի՞նչ ասում, ասում է, ի՞նչ ուզել եք ձեզ տվել են, ո՞նց թե վախենում եք։ Այսինքն, եկել են ասել պարոն վարչապետ, բերեք աշխատավարձերը երապատկենք, ասել է լավ, երապատկելա։ Բերեք քառապատկենք, լավ, քառապատկելա։ Բերեք վեցապատկենք, հաստատ կլինեն վճիռներ։ Վեցապատկում են, չգիտեմ, քանիսա պատկում են։ Բայց ճիշտ է։ Այս աղքատ երկու։ Այդ իմաստով ճիշտ է ասում։ Հա ճիշտ ասում, բայց ինքը պետք է իմանար, որ դա այդ հարցը այդպես չի լուծվում։ Միշտ այդ հարցերը քննարկվել են, որ սոցիալական պաշտպանվածությունը դատական իշխանության որևէ ներկայացուցիչ չի։ Դա չի բերում դեռևս նրան, որ ինքը անկախ լինի։ Եթե դատական իշխանության ներկայացուցիչները օպերատիվ համարներ են վերցնում մեկին գործերի նախարարությունից, որ իրենց վրա դուգանք չգա, դա անկախ իշխանության չու, հա՞։ Հա՞։ Լուրջ եք ասում։
Այդ անկախ իշխան, տենց ալ նման կախ իշխանությունը։ Հալա վասում են ձեզ այդ օպերատիվ համաներն է տվեցին կելի, որոշումներ չեք կայացնում։ Արա ինչ ուզել եք ձեզ տվել ենք, մարդը նիստում ասեց։ Ինչի՞ չեք այդ որոշումները կայացնում։ Հետո հետ են գալի ասում են, բա վախենում ենք։ Հասկանում եք, այն միջավայրը, որը ձևավորվել է, նշանակում է, որ որևէ համակարգային փոփոխություն չի եղել։ Եվ մենք ունենք այն, ինչ որ հանգել ենք մի հատ իրավիճակի, որ օրինակ հարցեր, որոնք լուծված են, այնպես չէ, ոչ մի արշի լուծվեց, չէ, ապահովությունից հետո։ Բազմաթիվ հարցեր են լուծվել, բայց այդ հարցը ես գիտեք երբ են լուծվել։ Ապրիլի 23-ին, 18 թվականին։ Սերժ Սարգսյան հրաժարականի ժամանակ։ Այսինքն չէ, այլևս, քանի որ նա կար։ Չէ, դե ուզեմ ասեմ, այդ հարցերը այդ պահին են լուծվել։ Հիմա հարցը հետևյալն է, բայց անցած 6 տարիների ընթացքում ի՞նչ հարցեր են լուծվել։ Ի՞նչ հարցեր են լուծվել։ Հիմա դուք ասում եք Անիֆը, այն մյուսնա ասում, ինչ որ պատգամավորներ, ինչ որ հեկտարներով հողեր են վերցնում, չգիտեմ ինչ են անում, ինչ որ մեկ, այսինքն վերցեք ուղղակի հետքի հոդվածները։ Պետական գնումներն են մասնակցում եւ հաղթում շռնդալիս ապրում։ Խառնա շատ, հա, այսինքն։ Ես դա մարեմ ասում։ Եվ վարչապետը արձանագրել է, որ ոչ միայն ինքը թալանը հետ չի բերել, այլ իր կողքի մարդիկ սկսել են դառնալ թալանչի, հիմա այդ ինչ անելու։ Ինչ անելու այդ այդտեղ։ Իրանից են պատասխան պահանջում, հարստացող կպականներին չեն մեղադրում ըստեյության, չէ՞։ Այո, այո, որտեվ այդպես էլի չի լինի, չէ՞, որ բա ինքը չգիտի, տեղյակ չի։ Լավ, ինքը չգիտի, հետքի հրապարակումներն է չգիտի։ Գիտի, չէ՞։ Պարոն Մարությանյան, ինձ հիմա կասեմ, պարոն Մարությանյանը քո դիմաց։ Ստեղ մի հատ պրոբլեմ կա, էլի մի հատ դայլ ասեմ։ Մեր ընդդիմադիր դաշտը Տիտրոսային եւ Մամուլը այնպես է ցնցում այս որոշումներից, որ նրանք հերթական անգամ սպասարկում են Նիկոլ Փաշինյանի օրակարգը։ Այսինքն ի՞նչ նպատակով ինքը այս ազատումներն անում է։ Ընդդիմությունը այնքան խելք չունի, որ չծառայեցնի այդ նպատակին։ Ո՞նց են սպասարկում։ Բա ու՞ չեք նայեք Facebook-ը բանը, որ հա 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 բան ուրախանում են, բա ցնցության մեջ են։ Իրանք չեն հասկանում, որ իրենց օպոնենտը, ում դեմ իրենք պայքարում են, ռեյտինգա հետ հավաքում դրանով։ Ռեժիմը խոճապի մեջ է։ Եվ իրենք սպասարկում են այդ պրոցեսը։ Այն չէ, մեկը արտահերտությունները կանխատեսում են, մյուսը չգիտեմ, իշխանության բուրգը փլուզվում է, չգիտեմ ինչ։ Ես անդադար բնդում եմ ընդհակառակը, ընդհակառակը ավելի ամրապնդվում։ Ընդհակառակը։ Արտահերտությունները բացարձակապես չեն սպասվում։ Անգամ հոտ չի գալիս արտահերտությունների։ Ընտրությունները կլինեն 26 տարի։ Դե բազմաթիվ առիթներ եղան այս տարիներին, որ կարող է ընտեսականորեն լինել ընտրությունները։ Արտահերտ ընտրությունների կարևոր կոմպոնենտ կա, դա հետևյալն է, եթե մարդիկ դրելի չգիտեն, դա էլ ասենք։ Դա այն է, որ խորհրդանական ընդդիմությունը ուզենա, որ արտահերտ ընտրություն լինի։ Քանի որ խորհրդանական ընդդիմությունը ծառայում է Նիկոլ Փաշինյանին, եւ չի ուզում, որ լինի արտահերտ ընտրությունները, նրանք չեն կարող տեղի ունենալ։ Ծառայում է Նիկոլ Փաշինյանին, թե աշխատավարձ է ստանում, մանդատ ունի։ Չէ, նաև ծառայում է Նիկոլ Փաշինյանին։ Չէ, նաև ծառայում է Նիկոլ Փաշինյանին։ Ո՞նց են ծառայում, ասենք։ Ամբողջությամբ, ասենք իրանք եթե չլինեն հարց ու պատասխանի ժամանակ, Նիկոլ Փաշինյանին չի կարող են ելույթներ ունենալ, որոնք որ ունենում է։ Չի կարող մենակով գա խոսա, այլ ինքը իր այդ։ Կպականները կքննադատեն Փաշինյանին։ Կպականները չեն կարող տենց այն բաներն ասեն, որոնք կեղծիկ են եւ դրա դիմաց ինքը բերում է իրական Հայաստան եւ պատմական Հայաստան բաները, այդ թեզերը, որ մեկը մյուսին բախվում է եւ դրա համար պետք է, չգիտեմ, կանգնել իրական Հայաստանի կողքին եւ բայց դա էլ է դիլիջանցի լինել կամ չգիտեմ վանաձորցի դաշնակցությանն էլ է պետք ցույց տալ իր ընդրազանգվածի համար Փաշինյանի հետ հակադրություն, այնպես չի, որ դա մենակ Փաշինյանն է։ Դա ցույց տան, հա, ուղղակի իրանք արդեն բարիերի տակ են այս պահին, եթե ընդդրություն լինի, բարիերի տակ են, հարցումները կան, թող ցույց տան, դրանք լա ինչքան են ցույց տալու։ Իսկ հրաժարականը դա ժողովուրդը հասկանում է, որ իրանք ծառայում են Նիկոլ Փաշինյանին։ Կվերադառնանք այդ քաղաքական հարցին, քանի որ դուք եւս այսպես ձևակերպեմ Փաշինյանի աշխատակազմից հեռացած պաշտոնյակ, ո՞նց է կայացվում էլի այդ հեռացնելու պրոցեսը, պարոն։ Ես քաղաքական փաստերի ճնշման տակ են, թե այսպես պահի տակ ճղայնացավ ինչ որ մեկին։ Ես քանի որ քաղաքական այդ որոշումները ընդունում են ԿՊ-ի խորհրդում, չէ՞։ Մենք քաղաքական թիմի անդամ չենք եղել, որ ես ասեմ։ Նկատի ունեմ, այսինքն փաստեր են դրվում, որովհետև Վագն Ալեքսանյանը այսօր ասում էր, մենք ԿՊ-ում երբ որ հավաքվում ենք, խոսում ենք ինքնակնդատություն է տեղի ունենում, օրինակ այս դեպքում դատարանական համակարգը շատ է քննադատվել։ Հա։ Իսկ օրինակ որ Վիվասելի առուվաճարքի գործով որ քննարկում են արել, որևէ որոշում չեն կայացրել, թե ոնց է այդ գործարքը սաբոտաժի ենթարկվել, այդ ժամանակ չեն արել։ Վիվասել, Բիլայն, բան ավելի հին բաներ եմ ասում։ Այդ որ քննարկել են այդ ժամանակ, ինչի արդյունքների չեն եկել։ Այնքան բաներ են իրանք քննարկել։ Շատ հետաքրքիր է, իսկ հրաժարականը մենակ սա չէր, էլի, այսինքն
որոշ ժամանակ առաջ Միքայել Մինասյանի եղբայրը դուրս եկավ հեղափոխական կառավարությունից, դրանից առաջ հետո վարչապետը եկավ, ասես, բայց ես չեմ ուզում, ես չեմ ասա ինքը դուրս գա, ինքնա դուրս եկա։ Այո։ Հա, ես այդտեղ բան չունեմ։ Այսինքն ինքը չէր կարողանում Արփի Դավյանին ասի, շնորհակալություն մի հավաքի։ Հա, պատկերացնու՞մ եք ինչա, ինչ բան է, էլի։ Ուզմասենք Գրիգոր Մինասյանին ուզում են համոզեն, որ վարչապետը չի ուզեցել դու դուրս գաս։ Այդ ուղակի Արփի Դավոյանը բան ծառայություններին հավաքում, դու էլ ճնշման չդիմացար, ոխանակ միաձանգի իրացրել, ես դուրս գամ, թե դուրս չգամ, դուրս եկար։ Հա, բայց մենք շատ շնորհակալ ենք օրինքը։ Դուք տեսակ որ վարչապետը ծիծաղեց։ Չկասա վիա ծիծաղը զսպել եւ ծիծաղեց այդ նորանախարարին ներկայացնելիս, նա փրկած ինչու, որովհետեւ ինքն ասում էր ամեն ինչ լավ է եղել, շատ լավ աշխատել, բան ու ծիծաղեց ու ասեց, հիմա կարող հարց առաջանա, որ այդպես այն չի եք նախարարին հանել, հա դե մենք չենք հանել, ինքնա դուրս եկա։ Պարոն Մարկյան, նշանակում է, որ այսպես ասենք հեղափոխության օրակարգը, ամուրից ես բան ասեմ, կներեք, ուրիշ բան ասեմ, շատ կարևոր է, էլի, հաշվետվականության տեսանկյունից, ժողովրդավարական բաստիոնի համատեքստում։ Եթե պաշտոնյաները վատ են աշխատում, հա, շնորհակալ ենք նրանց, որ նրանք աշխատել են պետականաշինության գործին, պետականաշինության գործին, բան չի, դա ի՞նչ է քյատա։ Վատ են, ժողովրդին պետք է հաշվետվություն տա, չէ՞ ինչը չի եղել։ Ժողովրդին հաշվետվություն տվեք, ում վճիրները չեք կայացնում։ Ժողովրդին հաշվետվություն տվեք, որ ռեֆորմը ինչի՞ չեք կատարում, որտեղ ինչքան փողը լափ է։ Տվեք այդ հաշվետվությունը, բա։ Բա ինչի՞ չեք տալի։ Շնորհակալ ենք։ Բոլորից բոլորից շնորհակալ ենք։ Ներ թիմային լվացքը չեն ուզում ցույց տալ։ Ջերմ ներ թիմային լվացք չի, դա համապետական լվացք է, որը իշխանապահությունից հետո դուք տեսնելու եք, թե ինչ լվացք է երկրում եղել։ Ինչ գումար է։ Հա, իշխանապահություն բան։ Բնականաբար միշտ իշխանապահություն լինում է։ Դե ինչ որ մի օր, ասենք դուք ձեզ դառնալ, ասենք չէ, շատ վճռական հնչեց ձեր խոսքը 2026 թվականի ընտրություններից առաջ, ուզում եմ իմանալ ինչը կարող է ցնցել Նիկոլ Փաշինյանի իշխանության բուրգը, դաշնակցությունը, Ռոբերտ Քոչարյանը, Սրբազանը եւ այդ ընդդիմությունը չկարողացան դառնալ։ Որովհետեւ այդ ընդդիմությունը բոլոր իրենց գործողություններով օգնել է եւ ամրապնդել է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Իսկ թե 26 թվականին ինչ կարող է լինել, ես դրա մասին խոսել եմ։ Ես կարծում եմ, որ պետք է ձևավորվի մեծ բևեր, մեծ ընդդիմադիր թև, որը հստակ այլ ընտրանք կներկայացնի գործող իշխանությանը, թե կադրերի, թե քաղաքական ծրագրի համատեքստում եւ պատրաստ կլինի իշխանությունը ստանձնել։ Այսօրվա ընդդիմությունը իշխանություն չի ուզում ստանձնել։ Նրանք ուզում են ուղղակի փայ ունենան եւ ունեն այդ փայերը։ Մի քիչ փայ ունի Ռոբերտ Քոչյանը, մի քիչ շատ ավելի փոքր փայ ունի Սերժ Սարգսյանը իշխանության մեջ եւ իրենք հարմար ապրում են այդ ձևով։ Բայց ես խոսում եմ տոտալ իշխանապահության մասին։ Տոտալ իշխանապահության ծրագիր այդ ուժերը չունեն, որովհետեւ իրենք չունեն այն լուծումների տեսլականները, որոնք այսօր Հայաստանի առջև կանգնած են։ Բոլորը կարող կանեն ասեն, բանա, լրի վատ է, ամեն ինչ վատ է, ամեն ինչ զախողել է, բան։ Իսկ դուք ինչ եք առաջարկում։ Փաշինյանին ինչու պետք է հեռացնեն կառավարությունից, օրինակ ձեզ ընտրեն։ Այս միջին վիճակագրական հայաստանցու տեսակ։ Երբ որ կգա, նախ ես չեմ ասում, սա քարոզարշավ է։ Ես չեմ ասում, որ ընդդիմադիր բևերի բանը վարչապետի տեխնացուն ես եմ, հիմա ես պետք է այդ հարցին պատասխանեմ։ Երբ որ կլինի այդ հարցի պատասխանը կլինի, բայց ինչի պետք է լինի, խոսենք 26 թվականին, 26 թվականին Նիկոլ Փաշինյանը արդեն 8 տարի լինելու է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Երկու անգամ խորհրդարանական ընտրություններով ընտրված։ Այսինքն նաև ըստ իր կրիտերիաների երկու անգամից ավելի չար ժողովուրդ նույն մարդը երկիրը ղեկավարի 1 եւ 2-րդը 6 տարվա մեջ, ես արդեն բացման խոսքում ասացի, բոլոր ուղություններով ձախողված է, բոլոր ուղություններով այն ինչ որ իրականացվել է երկրում եւ ապագա 2 տարիների ընթացքում ավելի շատ են լինելու ձախողումները, կրկնապատկվելու եւ բազմապատկվելու են, ինչի՞, որովհետեւ process-ները արագանալու են, սխալները ավելի շատ են լինելու, ձախողումներն էլ ավելի շատ են լինելու։ Բայց նա թույլ չի տալիս նախկինները վերադառնան, ոնց ժողովուրդը նա ասում։ Այ շատ կարևոր ֆունդամենտալ բան է ասում, նաև ինքը երկու հենասյուն ունի, խաղաղություն, որի իբրտեղ խաղաղություն է բերվում, եւ նախկինների չվերադարձը։ Այդ երկու հիմնասյունների վերաբերյալ իմ ներկայացրած ընդդիմադիր բևերը հստակ ծրագիր ունի ունենալու եւ ցույց է տալու, որ նախկինները չեն կարող վերադառնալ բացառված է, որտեղ մենք բացառելու ենք որևէ ձևով նրանց այդ որևէ բան անելը եւ հետեւաբար այդ վախը ժողովրդի մեջից հանվելու է նաեւ գիտեք ինչով, որ բարձր նախկինները մասնակցելու են process-ներին, բայց որ մենք հիմա ներկայացնում ենք այս ամեն ինչը, նրանց նկատմամբ վախի էլեմենտը նվազել է 21 թվականի նկատմամբ, 21 թվականի նկատմամբ, որ Ռոբերտ Քոչարյանը հեսա վերցնում է իշխանությունը եւ հիմա տոտալ տարբեր ժամանակներ են։ Եվ Նիկոլ Փաշինյանը մնալու է մենակ
ինքն իր պրոբլեմներին։ Բայց Ռոբերտ Քոչարյանը, այն չի լինելու Ռոբերտ Քոչարյանը, որ ասես Ժորժան այսա գալիս է։ Չէ, լինելու է դատարանում, տեսախցիկների առաջ, այ դա արդեն բախելու չի։ Դա արդեն մեկնաբանելու է քաղաքական process-ը, միգուցե երկրորդ անգամ փորձի Փաշնյանին հավաստան։ Չէ, փորձելու է, բայց դա արդեն վախենալու չի, ժողովրդի կոնտեքստում եմ ասում։ Ժողովուրդը այլևս չի տեսնում, որ Քոչարյանը կարող է գալ շոնսուլ վերցնել, որ գնա դրա պատճառով Նիկոլ Փաշնյանին ընտրել։ Ժողովուրդը ցանկացած ուժի, որը կբացառի նրանց վերադարձը եւ նախկինի կրկնությունը երկրում, կտա ձայն։ Հասկանու՞մ եք ինչն է։ Այն ժամանակ 21 թվականին երկբևեր էր քաղաքական համակարգ, եւ այդ երկբևերի մեջ տեղի ունեցել է տնտեսությունը 54%։ Փաշնյանը հիմա էլ երկբևեր կսարքի, բանը։ Դե չի ստացվում։ Ովա, ովա երկրորդ բևերը, ովա Քոչարյանը, որ խեղճացած դատարանի մոտ հարցազրույց էր տալիս, ասում էր, ես չեմ ուզում ձեզ զբաղեմ, բայց քաղաքականությունն այն զանց զբաղում։ Եվ ասում էր, դա իմ իրավունքն է։ Պատկերացեք մարդը ո՞նց արթարանա, որ ասի, դա իմ իրավունքն է քաղաքականությամբ զբաղվել։ Բայց ո՞վ է վիճարկում քո իրավունքը։ Լավ, ես չանկամ չեմ կարծում, թե դա դարձե իրենց այդքան ժամանակ տրամադրել։ Ովքեր են ձեր հավանական դաշնակիցները։ Հիմա, քանի որ շատ ինտենսիվ բանակցությունների մեջ ենք եւ ունենք համախոհություն, որ այս պահին չենք կարող բացահայտել մեկս մյուսիս, կարծում եմ վաղ է, բայց ժամանակը քանի որ շատ գաղափարական դաշտում են։ Գաղափարական դաշտում բնականաբար իրատեսական ծրագիր ունեցող, իրատեսական ծրագիր ունեցող իրական Հայաստանը պաշտպանող, իրական Հայաստանը պաշտպանող, իրական Հայաստանի քաղաքացիությունը իրական Հայաստանի մեջ ձեր Արցախը երբեք չի մտել իրական Հայաստանի մեջ։ Բա ո՞նց ենք մտցրել։ Դե էլի գալիս ենք այդ Նիկոլ Փաշինյանի եւ դաշնակների կրվին, էլի։ Ասենք ով էր մտցրել։ Պաստորն այդ կրվում դուք Փաշինյանի կողմից եք։ Այդ կրվում ես ոչ թե Փաշինյանի կողմից եմ, այդ փրում ես իրականության կողմից եմ, իսկ Փաշինյանն ինչ անում, իրականությունը հակադրում է հեքիաթին։ Այսինքն, այս հեքիաթ Հայաստանի քաղաքական դաշտում շատ-շատ երը չեն էլի, որ վաճառել են։ Ավելին ասեմ, անգամ դաշնակցությունը, դա էլ հանրարտարության ասեմ էլի, անգամ դաշնակցությունը, որ դաշնակցությունը պատմական Հայաստանի, որ ես ամեն գնանք իշխանության եւ Արարատ լեռը բերենք մտցնենք Հայաստանի իրական տարածքի 40 կիլոմետրի մեջ, այդպեսի ծրագիր։ Բայց նրանք Արցախի հարցը դիտարկում են հայ դատի մեծ համատեքստում։ Դա անգամ այդ համատեքստը նրա մասին չի, ինչ խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Դա ամբողջությամբ այդ մանիպուլյացիա կա։ Բայց ինչու են դաշնակցականները հակադրվում որպես ընդդիմություն իրական Հայաստան Փաշինյանի թեզ։ Որոքն են Նիկոլ Փաշինյանին օգնում են։ Բայց ասում եմ, իրանք է ծառայում Նիկոլ Փաշինյանին, դուք զարմացաք։ Այսինքն իրանք իրանց թեզերից են դուրս եկել, ինչա թե բանան են օկուտտան եւ այդ մանդատները մի քիչ էլ ունենան, որտեղ իրանք հասկանում են, որ եթե իրանք ճիշտ ձևով մարտարարեն այդ Փաշինյանին, իրական Հայաստանի համատեքստում մարտարարեն այդ Փաշինյանը ասելիք չի ունենա։ Ձեր եւ Փաշինյանի իրական Հայաստանն ինչով են իրարից տարբերվելու, եթե դուք այդպիսի կոնցեպտ եք ներկայացնելու։ Մենք ոչ թե իրական Հայաստանի կոնցեպտն ենք ասում, որ ներկայացնում ենք, ասում իրատեսության վրա կառուցված քաղաքականություն։ Փաշինյանի քաղաքականությունը Փաշինյանի քաղաքականությունը իրատեսության վրա չի կառուցված։ Փաշինյանի քաղաքականությունը իրատեսության վրա որ կառուցված լիներ, չէր հույս փայփայի, որ օրինակ դեմոկրատները անանում կախտեն եւ բանը խաղաղության բանակից կսկսեն։ Բայց Թրամփի հետ խոսեց։ Դա կապ չունի իմ ասացի հետ։ Հիմա Թրամփի հետ բոլորն են կարող են խոսել։ Ինչ կա դրա։ Ալևը չի խոսել ի դեպ։ Հա ինչ անում։ Փաշինյանը խոսել է։ Հա ինչ անում։ Դա ի՞նչ է փոխում։ Չէ, դուք ասում եք, դուք հասկանում եք, մեծ քաղաքականության մեջ դա բանա փոխում։ Դե Վրաստանի վարչապետին շնորհելուին հետ խոսեց, հետո ես ինչ-որ բան փոխում։ Անվերջ շատ երկար, բայց բանի չեն եկել, չէ, այս հարցը ինչու հիշեցի, որովհետև Վրաստանի նոյնտի իշխանությանը շնորհավորել հորդորել եք դուք Փաշինյանին, ավելի շուտ։ Այո, շատ լավ է արել, այդտեղ բավջե բան չունեմ։ Հարց չունեմ։ Լավ, ուզում եք ասել, այսինքն ձեր պայքարը։ Ես եմ երկար ժամանակ լոբինգ արել, որ մենք ոչ միայն բոլոր ձվերը դնենք դեմոկրատների զամբյուղի մեջ, այլ աշխատանք տանենք հանրապետական սենատորների, կոնգրեսականների հետ։ Եվ ես դա իմ մասով արել եմ։ Հիմա հարցը իրենք իրենց մասով արել են, թե չէ, ես այս ժամանակը գնա կտեսնեմ։ Պարոն Մարքյան, իսկ այսպես ասենք խաղաղության հաստատման process-ը, դա իդեպ ըստ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման, եթե հավատանք դրան, բավականին պոպուլյար օրակարգ է, 56%-ը քաղաքացիների։ Ես արդեն ասացի, որ երկու հիմնասյուն կա իշխանության, մեկը խաղաղության խոսակցությունն է, որ մենք ենք բերում խաղաղությունը, մյուսը նախկինների չվերադարձ։ Հիմա ձեր մարտահրավերը Փաշնյանին, այսպես գաղափարական պայքարի դաշտում,
դուք ինչպես խոստացել եք շենքեր չեք գրավելու զինված խմբերով, լինելու է, որ այդ դուք ո՞նց եք ապացուցելու, որ ավելի լավ խաղաղություն կբերեք, կամ ավելի, չգիտեմ, այդ բառը օգտագործեմ, թե չէ արժանապատիվ կամ հավասարության։ Այդ բառը ես քանի չեմ բանան, որ դա շատ է շահակել հենց ձեր ասած դաշնակցությունը, որ մենք ուզում ենք խաղաղություն, բայց արժանապատիվ։ Նայեք, ժամանակը, ես արդեն ասացի, որ շատ արագ են պրոցեսները տեղի ունենալու։ Եվ հիմա խոսել 26 թվականի ծրագրի մասին, մենք հիմա խոսում ենք հիմիկվա մասին։ Հենց այս պահին իշխանության բոլոր, հենց ես հենց հիմա կարող եմ ասել, 26 թվականին կասեմ 26 թվականի համար։ Հենց այս պահին իշխանության բոլոր հաշվարկները սխալ են դուրս եկել։ Խաղության պլանի իրականացման համատեքստում։ Հասկանում եք ինչ ա եղել։ Եվ արդեն բոլոր հաշվարկները ձախողված են, հիմա պետք է կատարել նոր հաշվարկներ։ Կասկածություն է, որ նոր հաշվարկները նույնիսկ սխալ են կատարվելու, քանի որ հաշվարկները կատարում են նույն մարդիկ։ Եվ հետևաբար մենք 26 թվականին էլ գալու ենք հանգենք նույն թեզերին, հաղաղության, էլի այդ իրական Հայաստանը շահարկվելու է բնականաբար, որովհետև լինելու են դաշնակները, որ կարողանան իրար հետ շահարկեն, եւ նախկինների չվերադարձի։ Դուք տեսակ Քոչարյանից բերման ենթարկելու այդ որոշումը բան։ Բայց ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ այս կոմպոնենտները այլևս իշխանության համար սպառված են լինելու։ Նույն պրոդուկտը չես կարող 1000 անգամ ժողովրդիդ վաճառել, էլի նոր պրոդուկտ է պետք։ Նոր պրոդուկտ արտադրելու համար բավականին մեծ ջանքեր են գործադրում իշխանական թևում, բայց դուք տեսնում եք, ինչպիսին է այդ պրոդուկտը, էլի։ Այսինքն, չեմ խոսալ Կիլիկիայից, որ Կիլիկյան առաջ լացում էի Կիլիկիայի համար, հիմա ուղղակի մտածում եմ դա գարեջուր է կամ չի, մտածում եմ դա որ մարդիկ խոպան են գնացել, բան։ Իդեպ Գարպիս Փաշյանի հետ առանձին է այս թեմայով ուզում ենք մի հատ բան խոսել, հոսակցություն կունենանք, բայց ասածս ի՞նչն է, որ արդեն իսկ նոր ապրանքները, որ արտադրվում է իշխանության թևի մեջ, հա, իշխանության մոտ, դրանք բոլորը շատ թույլ են, այն ազդեցություն չի ունենում ժողովրդի վրա, որը որ ժամանակին ունեին։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ 26-ի ընտրություններից առաջ ռուս պաշտոնյաները այնպես հայտարություններ են արելու, որ եթե Փաշինյանը չհեռանա, ասենք Հայաստանում ցեղասպանություն կլինի, հեռացրեք Փաշինյանին, որ անպայման գնան իրան ընտրեն։ Ինչ որ մի բան է ճշտում է իրական։ Ես չեմ կարող այդքան կանխատեսում անել այդ մասով, բայց կարող եմ ասել պրոդուկտներից, որ խոսում եմ, կարող եմ ասել մի բան, որ պրոդուկտներից մեկը հենց դա է, ինքնիշխան, այդ ինքնիշխան, որ մենք պետք է լինենք ինքնիշխան բան, բայց անգամ այս պրոդուկտը բավականին խոցելի է, որտեղ երբ որ դու խոսում ես ինքնիշխանությունից, բայց միևնույն ժամանակ անում ես բաներ, որ ինքնիշխանության հետ կապ չունեն, դրանք իրար հետ տոտալ հակադրության մեջ են մտնում, էլի։ Հիմա սիրելի Եվրոյի ինտեգրատորները հիմա ներկայացնեն կամ ներկայացրել են այս ստորագրությունները, չէ՞, պետքա նախագիծը քվեարկվի, չէ՞, խորհուրդը։ Հիմա դու գնայեք շոուին այդ քվեարկության, ինչա այդ լինելու, որտեւ այդ քվեարկությունը կարող լինել լրիվ այլ քվեարկություն, եթե Վրաստանում այլ ուժեր գային իշխանության եւ Միացյալ Նահանգներում, հա, բայց հիմա լինելու է շատ այլ շոու, որը որ բացարձակապես հաշվարկված չէ։ Հիմա նայենք նոր բաներին։ Բայց շատ կարևոր է, որ մարդիկ, լավ ասեմ, վերլուծաբանները, քաղաքական ուժերը, բան, չմտնեն այդ կեղծ օրակարգերի սպառման դաշտ։ Վերջին հաշվով կեղծ օրակարգերի փոս սպառում ես, դու դառնում ես իշխանության օրակարգի սպասարկող։ Հիմա բոլոր նրանք, ովքեր այսօր քննարկումների մեջ են, վայսրան հանին, նրան հանին, տենանք հլում կդնեն։ Դե մենք էլ քննարկեցինք, որ իշխանության։ Չէ, մենք քննարկեցինք ուրիշ ձևով, մենք ինչ-որ չենք ցնցում դրանից, մենք չենք կանխատեսում իշխանության բուրգի փլուզում, մենք չենք ճակեր, հաճակերը, Վատիկան հերացրած եւ փախավ Վատիկան։ Այո, փախավ Վատիկան։ Իրականում Ռոմի Պապի հետ ընդունելություն կա դրա մասին։ Լավ, ավարտենք հետեւյալով, Միացյալ Նահանգներում փոխվեց իշխանություն, առանցքային դեմքերը հայտնի են ըստ երևույթին, ովքեր են լինելու, նրանք, պարոն Մարոյան, այսպես ասենք, անձինք են, որոնք տեղյակ են հայկական թեմատիկային, որոշները հետախուզությամբ այդ Արցախ է, այցելել եւ Ադրբեջանը ծավ ցուցակում է հետաքրքիր նրանք կանեն, թե չէ Մարկո Ռուբիոն Ադրբեջանի այսպես ագրեսիաներն է դատապարտել, այսինքն էլի լավ տեղյակ եւ միակողմանի օրեն է որ դատապարտել, հա։ Ինչպիսի աշխատանքի հնարավորություն եք այստեղ տեսնում, գործ ունենք նոր ադմինիստրացիա եւ նոր ղեկավարի հետ ըստ էության։ Ուրեմն նայեք, մեր դուր բացող թեման, կա չէ՞, door opener, բանալի բաներ կան։ Նախկինում դեմոկրատական իշխանության հետ դա ժողովրդավարությունն էր, հայաստանյան ժողովրդավարությունը, որը բնականաբար
բացարձակ լավ վիճակում չի, հայտարարակ վիճակում է, բայց դա էր օգտագործվում, որ այս տարածքը շրջանում մենք ժողովրդական երկիր ենք։ Հիմա մեր դուր բացող թեման պետք է լինի քրիստոնեությունը, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք եւ մենք ճնշվում ենք այլ շարժումների կողմից, օրինակ Թուրքիա, Ադրբեջան, հա, եւ այս իմաստով Թրամփը անձամբ եւ նրա կողքի շատ առանցքային դերակատարներ խոսել են այս թեմաներով։ Մեր դուր բացող թեմաները սրանք են։ Եվ ես ասեմ, Թրամփ Փաշինյան հերոսը զանգորդ տեղ ունեցել, նաև այս կոնտեքստը կա։ Այդ կոնտեքստը չլիներ, որ քրիստոնյա երկրի ղեկավարը խոսում եւ ձեզ շնորհավորելու է բան, այդ զանգը կարող է երկար դից մնալ օթից կախված։ Այլ բաներ պետք է փորձել։ Հիմա մենք բավականին լավ հնարավորություններ ունենք, բնականաբար, եթե դա կարողանանք օգտագործել աշխատելու դեպքում, այո, տեղակ լինելով, թե ովքեր են այդ հնարավորությունները օգտագործողները, վստահ եմ, որ դրանք զախողվելու են բոլորը, բոլոր այդ հնարավորությունները զախողվելու են, նաև այդ բոլոր նախաձեռնությունները ինչ որ լինելու է, բայց լավ լուրը այստեղ նա է, որ իշխանությունը 26 թվականին լրանում է երկու ընտրման ժամկետը եւ բնականաբար սովորական ընդհացակարգերով դառնա անդիմություն, ոնց որ այսօր օրինակ հանրապետական անդիմադիր ուժած չի, մաունը պատիվ ունեմ, բայց կապ չունեմ, իր ձեռքին է, պատիվ ունեմ ֆրակցիայի բանալիները հանրապետականի ձեռքին է։ Շնորհակալ եմ պարոն Մարոքյան զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Էդմոն Մարոքյանին։